Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների գործունեության մասին ԵԽԽՎ զեկույցի քննարկումն ու բանաձևի քվեարկությունը վերածվել են հայ-ադրբեջանական բանավեճի։ Ադրբեջանի պատվիրակության ղեկավարը ներկայացրել է բազմաթիվ առարկություններ, բայց բոլորը մերժվել են։ Նախ Ադրբեջանը ցանկացել է զեկույցից հանել Լեռնային Ղարաբաղ անվանումը։ The conflict is over. Հակամարտությունն ավարտվել է։ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Նագորնո-Ղարաբաղ conflict is the name that Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը այն անվանումն է, որը կիրառվել է տասնամյակներ, այն կիրառել է նաև այս վեհաժողովը։ Ես հասկանում եմ, որ պարոն Սեյդովը ուզում է ջնջել տարածաշրջանը, դրա անվանումը եւ այնտեղ ապրող բոլոր մարդկանց, բայց դուք դա անել չեք կարող։ Հետո փորձել են վերացնել գերիների մասին դրույթը։ Այս վեհաժողովի հարգարժան անդամները մի զեկույց են հաստատել, որտեղ ռազմագերիների փոխարեն նշված է պահվող անձինք։ Մենք ուզում ենք, որ այս տրամաբանությունը պահպանվի։ Ադրբեջան more than a year after ռազմական գործողությունների ավարտից ավելի քան 1 տարի անց Ադրբեջանը, խախտելով երրակողմ հայտարարությունն ու միջազգային մարդասիրական իրավունքը, չի վերադարձրել բոլոր ռազմագերիներին։ Այս առաջարկը բացարձակապես ընդունելի չէ։ Քննարկմանը տեսակապով ելույթ է ունեցել Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ Today the biggest challenge for us այսօր մեզ համար մեծագույն մարտահրավերը մնում է անվտանգությունը։ Հայ ժողովուրդը եւ մեր ժողովրդավարական ձեռբերումները մշտական սպառնալիքի տակ են 2020-ի սեպտեմբերից առ Մենք հավատում ենք, որ միայն խաղաղությունը կարող է երաշխավորել երկարաժամկետ անվտանգություն եւ կայունություն։ Բանաձևը դրական է գնահատել Հայաստանում ընթացող ժողովրդավարական զարգացումները եւ Եվրոպայի խորհրդի հետ գործակցությունը, որոշ կոնվենցիաների վավերացումը, քրեական ու քրեական դատավարության նոր օրենսգրքերի ընդունումը։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։